2021 թվականը ճոխ նշելուց Հայաստանում շատ ընտանիքներ հրաժարվեցին։ Yelaket.am live-ի հետ զրուցում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտոստուղի դերասանուհի Աննա Էլբակյանը ասել է, որ ամեն տարի իր մտերիմների հետ քննարկում է ճոխ սեղանից չհրաժարվելու հարցը։ Երբ ինչ-որ բան պակաս դնելու դեպքում, մարդիկ ամոթ խշմտանք են ապրում, մտածում են իրենք ինչ-որ բանով պակասեցին։ Դերասանուհին առավել կարևորում է սուրբ ծննդյան տոնը։ Երևի բոլորն էլ արդեն հոգնել են ամանորյա սեղաններից, որովհետև վաղուց ուտելիքը մարդու համար կյանքի առանցք չէ։ Ամեն տարի մտածում ենք, ինչպես անենք, որ ճիշտ լինի։ Այս ծանր տարուց հետո, թե մենք, թե շատերը կհրաժարվենք շքեղ սեղաններից։ Ես սկսեցի սեղանից եւ ուտելիքներից, բայց նյութական արժեքների մի ամբողջ ցանկ կա, որոնք հիմա տեղին չեն, մեզ չեն ուրախացնում։ Դա միայն նրանից չէ, որ տխուր ենք, իրոք արժեքներ են փոխվել։ Ձեռք մեկնելը, մխիթ արելը, ցավակից լինելը դարձել են կարևորություն եւ արժեք։ Գուցե ծանր պայմաններում, բայց մեր մեջ այս դրական շարժը եղավ, ասել է նա։ Աստիկին Էլբակյանի, որքան էլ իրենք ամանորը չեն տոնել, երեխաներին տոնից չեն զրկել։ Երեխաներն ամեն բան շատ լավ հասկանում են, նաև նախորդ պատերազմի ժամանակ իրենք ճշմարտություն ընկալում են եւ ազատվում դրանից։ Թորնիկներս գիտեն, որ պատերազմը եղել է, որ շատ երեխաներ կորցրել են իրենց հայրերին, եղբայրներին, բայց երեխաների համար կյանքը պետք է շարունակվի, նոր գույներ ունենա։ Չեմ կարծում, որ տոնածառը չզարդարելուց կամ երեխաների միջոցառումների չտանելուց որևէ օգուտ կա։ Ամեն ընտանիք ազատ է որոշելու, ինչպես վարվի։ Չեմ կարող ճիշտ կամ սխալ որոշել, բայց երեխաներին ուրախություն է պետք։ Հիշում եմ, նույնիսկ որդուս կորցնելուց հետո ես ապրեցի, ժպտացի եւ ապրեցրեցի։ Ճիշտ է, ես հիմա ավելի շատ երկնքում եմ ապրում, քան երկրի վրա, բայց հոգիս ուրախանում է, ապրում եմ։ Դա չի նշանակում, որ ես չեմ սկում, այլ հոգիս կենսունակ է ապրելու, արարելու համար, ասել է նա։ Ոսելով սուրբ ծննդի մասին, Տիկին Էլբակյանը նշել է, որ ամեն տարի այն տոնում են, այս տարին էլ բացառություն չէ։ Մենք ամեն տարի նշում ենք, սուրբ ծնունդը գնում ենք եկեղեցի, պատրաստում ավանդական ուտեստներ, ձուկ, տապակած կանաչի, լոբի և բրնձով, չամիչով ավանդական փլա, որը միայն սուրբ ծննդին և հարության տոնին են պատրաստում։ Սկեսուրը շուտով 90 տարեկան կդառնա։ Այդ փլավը շատ է սիրում, մենք այն ավանդական ձևով պատրաստում ենք։ Բաղադրատոմսն էլ սերնդեսերունդ հասել է մեզ։ Ոչ մի ճոխություն չի լինելու, ամեն ինչ շատ պարզ է։ Մենք նաև թատրոնում ունենք սուրբ ծննդի մասին ներկայացում, հույսի աստղը։ Ներկայացման ավարտին մեծ սեղան ենք դնում ֆոյեում, բոլորի հետ նշում ենք տոնը, ասել է նա։